Զատկի կղզու լեզուն ընդհանրություններ ունի հայերենի հետ։ Ստեղարեն կլներ ուրիշ բան, բայց Զատկի կղզի։ Այդ ընդհանրությունները ուղղակի ապշեցուցիչ են։ Նախ հայրենիքը իսկապես հայքն է կամ հայկական լեռնաշխարհն է։ Ամեն դեպքում մարդն արարվել է ստեղ։ Իհարկե այստեղ։ Ահա այսպիսի հանկարծակի արդյունք երկուսն էլ նշում են 50,000 տարի։ Լավ, այսքան զուգադիպություն։ Ինչու առաջին մարդիկ կոչվում են Տիկի եւ Հինա, ոչ թե ջրհեղեղից հետո։ Առաջ։ Հայ պոլինեզիան լեզվամշակութային ընդհանրություններ սիրով ձեզ եմ նվիրում գիրքը։ Շնորհակալություն, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, այո։ Սեփական հոգին, սեփական մոխրում խորովել չկա։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1 Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Եթե ուզում եք հենց մեր միջոցով բացահայտել հետաքրքիր մարդկանց ու տաղանդավոր երեխաների, ապա միացեք մեր Patreon-ին ամսական ընդամենը $5։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է։ Այսօր չափազանց հետաքրքիր զրույց է լինելու մեր հյուրասրահում բացահայտումների մի ողջ կծիկ, սենսացիոն նույնիսկ բացահայտումներ մեր հյուրի հետ ում եւ սիրով ներկայացնում եմ լեզվաբան Լեյլա Ստեփանյան։ Հարգանքներս եւ բարև եք եկել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բարեկամներ, պարզվում է, որ հայոց լեզուն ոչ միայն հնդեվրոպական ընտանիքին է պատկանում, այլ նաեւ աղերսներ ունի, ավելին գալիս է բառից բուն իմաստով դարերի, հազարամյակների խորքից եւ աղերսներ ունի ավստրոնեզիական ընտանիքի հետ։ Տիկին Լեյլա, դուք եք ուսումնասիրել, ասացեք խնդրեմ, նախ սա առաջին բացահայտումը չի, մի շարք բացահայտումներ են լինելու, ո՞նց եղավ այս բացահայտումը, այդ որտեղից սկսեցիք։ Բացահայտումը, գիտեք, կարծես թե պատահական եղավ, բայց ես համոզվել եմ, որ կյանքում ոչ մի պատահական բան չի լինում։ Հերթական արձակուրդից առաջ ընկերուհուս խնդրեցի, որ որևէ ճանապարհորդի հուշագրություն, այդպես ինչ որ մի գիրք տա, որ ես արձակուրդի ընթացքում կարդամ, եւ նա բերեց Միլոսլավ Ստինգլի Վերջին դրախտը գիրքը։ Միլոսլավ Ստինգլը չեխ ազգագրագետ է, փիլիսոփայության դոկտոր, ճանապարհորդել է բազմաթիվ անգամ Խաղաղ օվկիանոսի կղզիներով, եղել է բոլոր նշանավոր կղզիներում, ուսումնասիրել է բնիկների կենցաղը, լեզուն, որպես ազգագրագետ, մի խոսքով շատ հետաքրքիր մարդ է, անգամ Հայաստանում է եղել ինքը, եւ նույնիսկ ամերիկյան հնդկացիների կենցաղն ու լեզուն է ուսումնասիրել եւ ամերիկյան հնդկացիների արակուանացեղը նրան ընտրել է նույնիսկ որպես պատվավոր քաղաքացի իրենց։ Ահա այսպիսի հետաքրքիր մարդու գիրք էր, կոչվում էր Վերջին դրախտը։ Իդեպ ես ռուսերեն լեզվով այդ գիրքը ստացա, բայց կա նաև թարգմանված հայերեն, մեր ունկնդիրները կարող են այդ գիրքը վերցնել գրադարանից եւ ծանոթանալ։ Ես իհարկե գործեր էի նախատեսել արձակուրդի ընթացքում, բայց սկսեցի կարդալ այդ գիրքը եւ ամբողջ արձակուրդս բարի գնաց, այսպես ասեմ, որովհետեւ ամեն քայլափոխի հանդիպում եմ հայերեն բառեր։ Մարդը լինելով ազգագրագետ, օրինակ, ցանկացած երևույթ նկարագրելիս բերում է, որ բնիկների լեզվով սա կոչվում է այս բառով։ Հայերեն բառ։ 1, 2, 3, 10 Ես արդեն չգիտեի ինչ մտածեմ, բոլոր գործերս թողեցի եւ սկսեցի այդ գիրքը ուղղակի կլանված կարդալ։ Եվ հենց այդ մտքերի ընթացքում, երբ ես մտածում եմ, ոնց կարող է այսքան հայերեն բառ լինել, մեր կիրառելի հայերենը։ Կորած, մոլորած, ինչու եմ ասում կորած, մոլորած կղզում։
Զատկի կղզին գտնվում է Խաղաղ օվկիանոսում հազարավոր կղզիներ կան եւ այդ օվկիանոսը զբաղեցնում է երկրագնդի ջրային տարածքի 50%-ը, շատ մեծ է։ Դրա համար կոչվում է մեծ կամ Խաղաղ օվկիանոս։ Բայց Զատկի կղզին նաեւ յուրահատուկ է նրանով, որ չափազանց մեկուսի կղզի է։ Հարավային Ամերիկայի ափերից հեռու է 4000 կիլոմետր, իսկ դեպի արևմուտք բնակեցված կղզուց 3800 կիլոմետր։ Այ քեզ ման։ Այո, առաջին մասնագետը անգլիացի ազգագրագետ Կետրին Ռաուտլեջը, որը եղել է Զատկի կղզում, ասում էր Զատկի կղզու բնակիչների համար ամենամոտիկ մայրցամաքը լուսինն է։ Այսքան մեկուսացված կղզում ես մտածում եմ, ինչպես կարող են այսքան հայերեն բառեր լինել։ Բայց երբ մտովի պատկերացնում էի, որտեղ է Հայաստանը, որտեղ է Զատկի կղզին, ասում էի, լավ, վախենում էի ինչ-որ մեկին ասել, որ այսպիսի բան կա։ Եվ հետաքրքիր մի բան, ասում են ընդհանրապես առաջի հետ չի կարելի պայման կապել, բայց ես պայման դրեցի, ասացի, եթե հանկարծ Հայաստանի անուն հիշատակվի այստեղ, ուրեմն այստեղ լուրջ բան կա։ Ու մի քանի էջ հետո հանդիպում եմ, ուրեմն երբ նա նկարագրում է Ռարակու լեռը, Զատկի կղզու, ասում է, այս լեռը շատ նման է Արարատին, բիբլիական Արարատին, ես մտածեցի, լավ, եթե երկրորդ անգամ Հայաստան հիշատակվեց, ուրեմն ես պետք է լրջորեն զբաղվեմ այս հարցով, բայց հավանականությունը, որ այդ գրքում երկրորդ անգամ Հայաստանը կհիշատակվի, իհարկե զրոյական էր։ Ու պատկերացնում եք երկրորդ անգամ, գիտեք, որ Զատկի կղզում կան հսկայական քարարձաններ։ Ինքն ամբողջ աշխարհին հայտնի է մեծ մասամբ այդ քարարձաններով։ Այդտեղ կյանք կա ընդհանրապես։ Այո, 900 քարարձան կա, հսկայական 100-120 տոննանոց, շատ բարձր արձաններ են, եւ այդ արձանները նկարագրելիս հանկարծ Ստինգլը ասում է, որ նրանց գլխարկը կարմիր տուֆից էր։ Սա այն քարն է, որից կերտված են սովետական Հայաստանի, Երևանի մայրաքաղաքի շենքերը։ Այ քեզ բան։ Գիտեք, տեսնում եք, որ թվում է թե պատահականություն էր, բայց նաեւ այդ ամենը եկավ ինձ ապացուցելու, որ ես պետք է անպայման այդ թեմայով զբաղվեմ ու ես սկսեցի։ Այսպես է եղել սկիզբը։ Պատկերացնում եմ ձեր ոգեվիճակը կամ զարմանքը մեղմ ասած։ Ամեն Ստեղարեն կլներ ուրիշ բան, բայց Զատկի կղզի։ Այո, ամեն գտնված բառի հետ ինչպես է ուրախանում, չեք կարող պատկերացնել, կարծես մի հարազատ երեխայի եմ գտել, կորած մոլորած։ Եվ հիմա ամենահետաքրքիրը, ինչ եղավ հետո։ Համակ ուշադրություն ենք։ Ինչ եղավ հետո։ Հետո երբ արդեն բավականին բառերը քանակով արդեն բավականին ունեի ընդհանրություններ, ես համարձակվեցի գնալ Ջահուկյանի մոտ։ Իհարկե Ջահուկյանը ինձ լսեց մեծ ուշադրությամբ եւ բավականին երկար ժամանակ չէր թողնում, ես ուզում էի արդեն վեր կենալ գնալ, բայց ինքը հարցնում, իսկ այս ինչ բանը ինչպես են ասում։ Ես զգացի, որ իրեն շատ հետաքրքրել է այդ թեման։ Եվ մեր երկրորդ հանդիպմանը նա ասաց, այդտեղ լուրջ բան կա։ Ու ես ուղղակի չեմ կարող նկարագրել իմ ուրախությունը, ես հասկացա, որ իզուր չեմ սկսել այդ աշխատանքը։ Եվ այսօր կարող եմ ասել, որ Զատկի կղզու լեզուն ընդհանրություններ ունի հայերենի հետ, որոնք կազմում են նրա բառապաշարի 50%-ը, իսկ Զատկի կղզու լեզվի բառապաշարը ընդգրկում է 6000 բառ եւ բառակապակցություններ, արտահայտություններ։ Նախ ասեմ, որ Զատկի կղզին բնիկների լեզվով կոչվում է Ռապանուի, դրան հետո կանդրադառնամ։ Ուրեմն այսպես ռապանուերենը, այսուհետև այդպես կասեմ, ռապանուերեն լեզուն իր բառապաշարի 50%-ով
կազմված է հայերեն արմատներից, հայերեն բառերից եւ արտահայտություններից, ոչ միայն բառերից։ Եվ գիտեք ինչն է զարմանալին։ Այդ բառերը այնքան ճանաչելի են, որ կարիք չկա ինչ-որ բարդ համեմատություններ անցկացնել, ինչ-որ հնչյունական օրենքներ ուսումնասիրել։ Օրինակ, տեսեք, մի քանի օրինակ բերեմ։ Օրինակ ասենք, կոտո, նշանակում է կատկթել։ Եվ հենց կոտ ձևով պահպանված է ոչ միայն կատ, այլ կոտ ձևով պահպանվել է մեր Ագուլիսի բարբառում։ Իրենք ասում են կոտ, մենք ասում ենք կատ խոսեց, չէ՞։ Ագուլիսի բարբառում ասում են կոտ։ Կամ ասենք գորո, նշանակում է փնթփնթալ, խրմփացնել, խոսել։ Մեր գոր արմատն է, որից ունեն գորգորա։ Տուկի, նշանակում է խփել, հարվածել, թակել, թակ։ Տուպու, նշանակում է փոքրիկ ծառ, թուփ, հայերեն թուփ։ Հինե, նշանակում է կին, հգ անցում կա, շատ պարզ երևույթ է դա։ Հինի, նշանակում է հին, կրկնված հինի նշանակում է շատ հին, հնամենի, եւ այլն։ Եվ նորից եմ կրկնում, ուղղակի անգամ լեզվաբան լինել պետք չէր հասկանալու համար, որ այդ ընդհանրությունները ուղղակի ապշեցուցիչ են։ Սակայն այդ ընդհանրությունները ընդգրկում են ոչ միայն բառապաշարը, նաև բառակապակցություններ կան, որ հայերեն են ընդհանրապես։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Տեսեք, օրինակ, ծնողներ եւ հայր եւ մայր հասկացությունները իրենք արտահայտում են մեկ բառով՝ մատուա։ Այսինքն դա մեր մայրն է, հայրը ուրիշ բառով են արտահայտում նաև, բայց մատուա բառը նշանակում է, վերաբերում է եւ հորը, եւ մորը։ Հիմա որպեսզի ասեն որբ հասկացությունը արտահայտելու համար, ինչ են ասում։ Մատուա կորե։ Ծնողները եւ կորել։ Այն դեպքում, որ կորե արմատը ռապանոյերենում հենց նշանակում է բացակայել, չլինել, պակասել։ Մի խոսքով, չգիտեմ, այնպիսի, կամ ասենք, տեսեք, առագաստ բառը ասում են վակա կահու, վական վակն է, նավակն է, կահու, կախ, այդպես են նշանակում է, ինչ է, առագաստը նավի վրա կախված ինչ-որ բան է։ Այսինքն, գիտեք ինչ, ամբողջ, չեմ սիրում այդ սենսացիա բառը, բայց ուրիշ բառ չկա, էլի, այդ, չգիտեմ, հանկարծակիությունը ինչի մեջ է։ Հայերենի տարիքը սովորաբար գնահատում են 5000, մաքսիմում 8000, 10000 տարի։ Պոլինեզիական լեզուների տարիքը որոշվել է ամերիկացի լեզվաբանների կողմից եւ գնահատվել է 50000 տարի։ Ահա ամբողջ մեխը, այսպես ասած, որ հայերենը այսպիսի ընդհանրությունները ցուցաբերում 50000-ամյա լեզուների հետ։ Իդեպ այդ հետազոտությունը բավականին լուրջ հետազոտություն է եղել։ Աշխատել են 30-ից ավելի լաբորատորիաներ, 50 տարի հավաքել են փաստական նյութը միայն,
որից հետո այդ նյութը 12 տարի վերամշակել են, վերլուծել են եւ հանգել են այն եզրակացության, որ մարդկությունը ծագել է հյուսիս արևելյան Աֆրիկայում 90,000 տարի առաջ, այնուհետև 60,000 տարի առաջ այդ մարդիկ բարձրացել են հայկական լեռնաշխարհ, ավելի փոքր Ասիա, 60,000 տարի առաջ։ Եվ փոքր Ասիայից արդեն տարածվել են դեպի աշխարհի 4 կողմերում։ Ահա այսպիսի հանկարծակի արդյունք, որը առաջին հերթին ինձ զարմացրեց եւ մինչև հիմա էլ երևի շատերին է։ Տիկին Լեյլա, այսինքն կարող ենք փաստել, որ հայերենը ըստ այս բացահայտման ոչ թե 5, այլ 50,000 տարեկան է։ Գիտեք, լեզվաբանությունը այն գիտակարգերի թվին է դասվում, որոնք կապ ունեն նաև այլ գիտակարգերի հետ։ Օրինակ, երբեմն հնագիտական ինչ-որ հայտնագործությունների արդյունքում լեզվաբանները ճշտում են նաև լեզվաբանական իրողություններ կամ պատմագիտական հայտնագործությունների արդյունքում։ Վերջերս նաև մարդաբանության ասպարեզում կատարված հայտնագործություններն են օգնում։ Տեսեք, ես ինքս շատ թերահավատ էի այդ 50,000 տարվա տարիքի նկատմամբ, բայց տեսեք, վերջին տարիներին ինչպիսի հայտնագործություններ են կատարվել։ Օրինակ Աղիտույում Սիսիանի հարևանությամբ գտնվել է բանական մարդու կմախք։ Եվ այդ կմախքի տարիքը գնահատվել է 50,000 տարի։ Բանական մարդ։ Այնուհետև մարդաբանության ոլորտում ես զարմանքով ծանոթացա Նվարդ Քոչարի մի հոդվածին, որտեղ նա նշում է, որ հայ հանրության, հայ տեսակի, ոչ թե արմենոիդ, հայ տեսակի կազմավորումը արդեն ավարտված է եղել 50,000 տարի առաջ։ Այսինքն, տեսեք, մարդաբանությունը, հնագիտությունը, անկախ իմ կատարած աշխատանքից, երկուսն էլ նշում են 50,000 տարի։ Սա շատ հազվադեպ երևույթ է, մենք բոլորս էլ իրարից անկախ, այսինքն հասել ենք նույն արդյունքին, իսկ դա ինչ-որ բանի մասին խոսում է։ Կարծում եմ այո։ Կարծում եմ։ Հետևաբար հիմքեր կան մտածելու, որ այդպես կարելի է ասել։ Հիմքեր կան մտածելու, որ մարդիկ հայերենն ունի աղերսներ պոլոնեզիականի հետ, հա։ Հայերեն են, ուրեմն հայերեն չէ եղել։ Հիմա կամ չգիտեմ, ազգությունը կարող հայ չի այլ անուն տանք, ասում են հայերի նախապապեր եղել են շումերները եւ այլն եւ այլն։ Բայց հայերենը գոյություն ունեցել է։ Ուղղակի այստեղ ապշելուն էդ է, էլի հայկական լեռնաշխարհ բան չի, ստե չի, էլի փոքր Ասիա չի, Ասիա չի, Հարավային Կովկաս չի։ Եսին որտեղ, այնտեղ ինչ գործ ունեինք։ Գիտեք, շատ հետաքրքիր են նրանց առասպելները։ Հիմա մոդայիկ է, չէ, որ բոլորը ուզում են իրենց համարել տեղաբնիկ։ Քոչվոր ազգեր, որոնք մի քանի դար առաջ տեղափոխվել են ուրիշ տեղ, ասում են, չէ, մենք այստեղի բնիկներն ենք։ Այսօր դա է մոդայիկ։ Բայց այդ մարդիկ այնքան ազնվություն ունեն, որ բոլոր իրենց առասպելներում ամեն տեղ նշում են, մենք եկվոր ենք։ Մենք եկվոր ենք։ Եվ նշում են որտեղից են եկել։ Ուրեմն տեսեք, այդքան հազարավոր կղզիների մի համախումբ է Պոլինեզիա։ Եվ այդ բոլոր կղզիների բնակիչների համար կա մի ընդհանուր նախահայրենիք, որ կոչվում է Հավայիկի։ Իմ գրքում այդ մասին շատ մանրամասն վերլուծել եմ, թե ինչ է այդ Հավայիկին, եւ հանգել եմ այն եզրակացության, որ դա հայք երկրանվան նախաձևն է։ Հավք, հավիկ, հավք եւ հայք։ Եվ նրանք ոչ միայն նշում են, որ իրենք եկել են, եկվոր են, այլև անասելի սեր ու կարոտ կա իրենց այդ
նախահայրենիքի հանդեպ։ Ես շատ կուզեի, որ մենք էլ այդպես սիրեինք մեր հայրենիքը, ինչպես նրանք են սիրում, ինչպես նրանք են երազում եւ գովերգում։ Եվ ինչպես կարելի է օրինակ համոզվել, որ այդ նախահայրենիքը իսկապես հայքն է կամ հայկական լեռնաշխարհն է, տեղանունների միջոցով։ Ահա թե ինչ։ Տեղանունները այսպես բառապաշարի ամենահին շերտն են ներկայացնում։ Եվ դրանով էլ նրանք շատ ավելի բարդ ստուգաբանելի են, բարդ է հասկանալ տեղանվան կազմությունը, իմաստը, ստուգաբանել, բայց այնպիսի տեղանուններ են, որ կարիք չկա նույնիսկ ստուգաբանելու։ Օրինակ տեսեք, Արևմտյան Պոլինեզիայի երկու կղզե խմբերի բնակիչները ասում են, մեր նախահայրենիքը կոչվում է Պուլոտու։ Պուլոտու։ Պուլոտու բառը Պուրատու անվան ՌԼ հնչյունափոխության ենթարկված տարբերակն է։ Իսկ Պուրատու աքքադները անվանում էին Եփրատ գետը։ Այսինքն իրենց նախահայրենիքի անունը կապվում է Եփրատ գետի հետ։ Կամ ասենք, ամենահետաքրքիր պահը, ուրեմն տեսեք, նորզելանդական մաորիները ասում են մեր առաջնորդը, երբ մենք եկանք այս կղզիներ, որպեսզի բնակեցնենք, մեր առաջնորդները օրեր շարունակ շրջում էին դաշտերով, անցնում էին գետեր, լեռներ եւ փնտրում էին։ Մտածում ես ինչ էին փնտրում։ Ասում է, փնտրում էին վայրեր, որոնք նման էին մեր նախահայրենիքի վայրերին եւ այդ տեղը կոչում էին նախահայրենիքի անուններով։ Սա չափազանց հետաքրքիր կապ է, որ թույլ է տալիս մեզ տեղանուններով որոշել, թե այդ ինչ նման տեղեր են նրանք գտել եւ անվանել հին հայրենիքի անուններով։ Օրինակ, Զատկի կղզում կան 3 լեռներ։ Նույնանուն լեռներ համարյա կա նաեւ Թայիթիում։ Թայիթի կղզու գերագույն աստվածը Օրոն է, որը իր բոլոր հատկանիշներով մեր արային է համապատասխանում, օա անցում կա։ Թայիթի կղզու լեռնանունները կոչվում են Օրոֆիտե, Օրոհենա, Աուրայի։ Նու ես մտածեցի գերագույն աստծո անունով կոչված 3 լեռնանուններ են։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT-1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Եվ հետո իմ ուշադրությունը գրավեցին Զատկի կղզու լեռնանունները։ Ուրեմն ամենացածր մի կարելի է բլուր ասել, այդ բլուրը կոչվում է Արոյի, որը համապատասխանում է մեր Արայի լեռ անվանը։ Հաջորդ լեռը, որ երկգագաթ լեռ է, կոչվում է Ռարակու, որին ա նախահնչյուն ավելացնելով ստանում ենք Արարատու, իդեպ Արարատու ձևով լեռնանունը հիշատակվում է հենց Եղիշեի կամ Բյուզանդի մոտ, եթե չեմ սխալվում, հենց Արարատու ձևով։ Եվ երրորդ լեռը Զատկի կղզու կոչվում է Կաու, բայց նրա գագաթին գտնվում է մի ծիսակենտրոն, աստղադիտարան, որը կոչվում է Օրոգո, որը համապատասխանում է մեր Արագած լեռնանվանը։ Այսինքն մարդիկ նմանեցնելով այդ լեռները իրենց նախահայրենիքի լեռներին կոչել են։ Տեսեք, համեմատական բարձրությամբ ամենացածրը կոչվում է Արոյի, ինչպես մեր Արայի լեռը, երկգագաթ լեռը կոչվում է Ռարակու, Արարատու, եւ Կաո լեռան գագաթին գտնվող Օրոնգո ծիսակենտրոնը, որ համապատասխանում է Արագած լեռանը, հսկա
խառնարան ունի իր գագաթին, ինչպես մեր Արագած լեռը, չէ՞, քառագագաթ Իհարկե։ եւ ներսում գտնվում է հրաբխի խառնարանը լճով, նույն ձևով այ Ռանոկաո լեռը, որի գագաթին գտնվում է օրոգոծիսա կենտրոնը, ահա այդպիսի կլոր հսկա խառնարան ունի, որի ներքևում լիճն է, իսկ լճում աճում է բերովի շաքար եղեգը, որը մեր սրբազան բույսերից մեկն է, որտեղից է ծնվում Վահագնը, եղեգից։ Լավ, այսքան զուգադիպություն։ Ես ընդամենը 1%-ից ավելի բան ձեզ ասացի զուգահեռներից, ահռելի են զուգահեռները ուղղակի։ Հետևաբար դա ո՞նց եք բացատրում, հա, որպես գիտնական, որպես լեզվաբան, որ ընդեղ էլ մենք այս նույն հայերս, նույն աշխարհն ենք ստեղծել, թե ամեն դեպքում մարդն արարվել է ստեղ։ Իհարկե այստեղ։ Հայկական լեռնաշխարհ։ Չէ՞ որ իրենք հենց ասում են մենք եկել ենք Հա, մեր նախահայրենիքից, որ կոչվում է Հավայիկ է եւ ասում է նմանեցնելով անվանել ենք այս տեղերը։ Ավելին ասեմ, տեսեք, Տոնգա կղզեխումբ կա, այդ կղզեխմբի մեջ իդեպ 160 կղզի է մտնում։ Միայն այդ կղզեխմբի մեջ։ Դրա գլխավոր կղզին ամենամեծը, որ կոչվում է Տոգա հենց, այդ անունը համընկնում է Արցախի Տող Բերդաքաղաքի անվանը, Մելիքանից Տող գյուղ կա Արցախում, Հադրութի շրջանում, որը ով էր հույն պատմիչներից մեկը Պոգա անունով է հիշատակում իր քարտեզում։ Եվ անունը նույնն է։ Նայում եք նկարին, այդ կղզու ծովից արված նկարին, եւ նայում ենք Տող գյուղի հետևը գտնվող Տողասարին, համարյա նույն լեռն է, պատկերը նույնն է, ապշելու բան է։ Եվ մենք պետք է պարտական լինենք իրենց, որ այսպիսի կապեր են պահպանել իրենց նախահայրենիքի մասին այդ հիշողությունն են պահպանել։ Այնպիսի սովորույթներ, որոնք երբ ես ազգագրագետներին ասում եմ, ապշում են, ասում են, միթե կա այդպիսի վայր, որտեղ պահպանվել են այդքան հին սովորույթները։ Այո, կա, դա, չգիտեմ, նախախնամության պարգևն է մեզ ուղղակի, անգին պարգև է դա, այսպես ասել, անգին պարգև, դա մեր կորած պատմությունն է։ Տեսեք, նրանք ունեն առասպել ջրհեղեղից փրկվածների մասին։ Տահիտի կղզում, ասում է, այդ առասպելից փրկվեցին երկու մարդ, կին եւ տղամարդ, եւ նրանք իջան երկգագաթ հիտոպիտո լեռան վրա, երկգագաթ շեշտվում է։ Բայց օրինակ Զատկի կղզու առասպելները, դրանք նաեւ նախա ջրհեղեղյան պատմություն են պահպանել։ Օրինակ, երբ խոսվում է մարդու արարման մասին, ասվում է, որ Արարիչն արարեց երկու հոգու, Տիկի եւ Հինա։ Որոշ պատմաբաններ, ազգագրագետներ, որ ուսումնասիրել են, ասում են, դա երևի քրիստոնյա քարոզիչները, երբ որ տարածել են քրիստոնեությունը, նրանց պատմածների ազդեցության տակ են այդ առասպելները հորինել։ Բայց ես ընդդիմախոս կարող եմ լինել նման մարդկանց, եթե նրանք քրիստոնյա քարոզիչների պատմածների հիման վրա են հորինել այդ պատմությունը, ինչու չեն ասում Ադամ եւ Եվա։ Հա։ Ինչու առաջին մարդիկ կոչվում են Տիկի եւ Հինա։ Հիմա ասեմ ինչ է նշանակում Տիկի եւ Հինա։ Ստուգաբանել եմ այդ բառերը։ Ուրեմն Տիկի, Տագա, Տակա նշանակում է տղա։ Տագա, տղա։ Մենք բարբարում ունենք Դագա, տղային Դագա են ասում։
Ուրեմն տղա եւ հինը կին ասացի։ Այսինքն իրենք ասում են Աստված ստեղծեց տղա եւ կին։ Աստվածաշունչն ինչ է ասում։ Ասում է արու եւ էգ ստեղծեց։ Ես ձեզ հարց եմ տալիս։ Մենք ասում ենք Ադամ եւ Եվան անձնանուններ են, ճիշտ է։ Այո։ Անձնանունը մարդուն տրվում է մյուս մարդկանցից տարբերելու համար, ճիշտ է։ Եթե դեռ ոչ մի մարդ չկա, ստեղծվել են Ադամը եւ Եվան, ուրիշ ոչ ոք։ Ումից պետք է նրանց տարբերենք իրենց տրված անձնանուններով, ոչ ոքից։ Դե։ Այսինքն ամենահին տարբերակն է սա։ Ստեղծեց տղա եւ կին, արու եւ էգ, ինչպես Աստվածաշունչն է ասում։ Այնպես որ փաստեր կան, որ ես արդեն ինքս կամած համոզվում եմ այդ 50,000-ամյա լեզու լինելու փաստի հետ։ Դա իհարկե անխոս սենսացիոն բացահայտում է, բայց նաև պակաս սենսացիա չի այն, որ մարդն ըստ էության այստեղ է արարվել։ Իսկ ստացվում է, որ իսկապես մեր բարձրավանդակը արարչի նախահայրենիք ստեղծածն է, հա, որ նախաստեղծ հայրենիքն է ավելի ճիշտ։ Հիմա աշխատեմ դա էլ հիմնավորել։ Համեցեք։ Տեսեք, փաստորեն ստացվում է, որ Զատկի կղզում մենք ունենք 3 լեռնանուն, որոնք համապատասխանում են Արայի լեռ, Արարատ եւ Արագած լեռնանուններին։ Զատկի կղզում դրանք կազմում են եռանկյուն։ Ճիշտ այնպես, ինչպես այդ 3 լեռները մեզ մոտ կազմում են եռանկյուն։ Հիմա ինչպես է անվանվում Զատկի կղզին, այդ որ ասում եք, որտեղ է արարվել մարդը։ Տարբեր անուններ ունի, 10-ից ավելի անուններ ունի։ Ամենահինը, որը Ջեյմս Կուկն է հիշատակել, որ տեղացիները իրենց կղզին կոչում են Տեապի։ Տեապի, երբեմն գրում են միասին, որպես մի բառ Տեապի, երբեմն որոշ գիտնականներ, որոնք քիչ թե շատ հասկացել են, գրում են առանձին Տեապի։ Նկատի ունեցեք, որ այդ լեզուների բառերում վերջին ձայնավորները միշտ ընկնում են հայերենում։ Հիմա տեն իրենց լեզվում համապատասխանում է որոշյալ հոդին, որը գրափարում զն է։ Ըզհաց մեր տուր այսօր, չէ, ըզհաց։ Իրենք օրինակ պետք է ասեին տե հաց։ Ինչպես որ անգլերենը, չէ, the։ Մեր զին համապատասխանում է։ Ուրեմն տե ապի ին ընկնում է, ինչ է մնում, ապ։ Ես մտածում եմ, ինչու ապ, հետո հանկարծ հասկացա։ Դա առաջնաստեղծ ցամաքներ։ Մինչ այդ, ասում են, չէ, երկիրը պատված էր միայն ջրով։ Եվ երբ ջրի տակից դուրս եկավ առաջին նախաստեղծ ցամաքը, առաջին անգամ ինչ ստեղծվեց, ապ։ Մինչ այդ անապ ծով էր, ամբողջ երկիրը շրջապատված էր ջրով։ Ուրեմն տեսեք ինչ են անվանում մեր այս 3 լեռների ընդգրկող տեղավայրը, անվանում են ապ, նախաստեղծ ցամաք։ Հետևաբար տրամաբանությունը հուշում է, որ ջրհեղեղից հետո էդ է եղել։ Ոչ թե ջրհեղեղից հետո։ Առաջ։ Առաջ։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Ջրհեղեղից հետո չէ, որ ջրհեղեղից առաջ մարդիկ են եղել, դրանց մասին է խոսքը, ինչպես են արարվել։ Այսինքն այդ տարածքը, այս լեռների եւ դրա ընդգրկող շրջապատը
ափն է, որ ստեղծվել է առաջին անգամ, երբ ջրերի խորքից դուրս է եկել հրաբխային գործունեության արդյունքում, առաջին ցամաքն է ստեղծվել։ Ըս ափ, դե ափի։ Եվ մի բան էլ էի ուզում ասել, մոռացա։ Լավ։ Հիմա տեսեք, քիչ առաջ ասացի, որ կղզին կոչվում է Ռապանուի։ Ուրեմն այդ անունը կղզուն տվել են թայցիները։ Թայցի ծովագնացները, քանի որ նավարկում էին կղզուց կղզի, տեսնելով, որ այդ կղզին նման չի մյուս մերձարևադարձային կղզիներին, որոնք փարթամ բուսականությամբ պատված են, այլ քարքարոտ, ապարաժոտ կղզի է, ասել են Ռապանուի, նույ նշանակում է մեծ, նույ, մույ, մեգա, այդ բառն է, ինչ է Ռապան, հիմա կարդացեք հակադարձ, Ռապան, ապար, քար, ունենք նաև այս կողմից, ապարաժ, ապարաժ, առապար, ան ավելանում է, ռապա, ռն ավելանում է վերջից, այսինքն բոլոր այդ անունները հայերեն բառեր են։ Այ քեզ հետաքրքիր բան։ Այս բացահայտումները տիկին Լեյլա ո՞նց են մատուցվելու մարդկության, այսինքն ինչ փաստարկներով, գրքի տեսքով, չգիտեմ, գիտական շրջանակներն է, թե թողնում եք դեռ որպեսզի միջազգային գիտական միտքը Մարսի ձերս ամեն ինչը, թե գուցե արդեն իսկ ի վերջո դուք եք մի տեղից վերցրել, չէ, բացահայտել։ Այսինքն գիտի համաշխարհային մարդկությունը, գիտական աշխարհը այս մասին։ Տեսեք, ես սա իմ երկրորդ մենագրությունն է, առաջինը փոքր գիրք էր եւ 100 էջանոց, իսկ սա բավականին երկար տարիների աշխատանքի արդյունք է եւ կոչվում է հայ պոլինեզիան լեզվամշակութային ընդհանրություններ, սիրով ձեզ եմ նվիրում գիրքը։ Շնորհակալություն։ Եվ ունեմ 20-ից ավելի գիտական հոդվածներ, որոնք տպագրվել են գիտական ամսագրերում եւ տեղական եւ բազմավեպ հանդեսում Սուրբ Ղազար կղզու։ Գիտեք, մեր զրույցների ընթացքում, երբ ես ասում եմ ինչու դժվար է ընկալվում այս ամենը, բոլորն ինձ ասում են, որ նման, այսպես ասեմ, հեղափոխական նորույթները երկար ժամանակ են պահանջվում, որպեսզի մարսվեն։ Ասում են 50 տարի, ես ասում եմ, չէ, ուզում եմ իմ կենթանության օրոք տեսնել արդեն, որ մարսվել է։ Հուսամ, որ իսկապես կտեսնեմ, հիմա էլ աշխատում եմ եւ պետք է ասեմ, որ այս գիրքը ավելի շուտ այս գրքի վերամշակված, շատ ավելի մշակված տարբերակը այսօր պատրաստ է եւ թարգմանվում է անգլերեն եւ ռուսերեն լեզուներով։ Հա, որ աշխարհն իմանա։ Հուսամ, որ գիտեք, աշխարհը ինձ չի հետաքրքրում, չէր հետաքրքրում, բայց քանի որ մեզ մոտ ես հավուր պատշաճի ուշադրության չի արժանանում, ես արդեն մտածում եմ, որ այն մարդիկ, ովքեր երկար տարիներ ուսումնասիրել են այդ կղզիները, գիտեք 100 տարուց ավելի, ամբողջ աշխարհը համարյա բոլոր հայտնի լեզուների հետ համեմատել են այդ լեզուները եւ ոչ մի այսպիսի ընդհանրություն չեն գտել։ Եվ ոչ միայն բառապաշարային ընդհանրություններ կա, քերականական մասնիկների ընդհանրություններ, ապշեցուցիչ։ Ես չգիտեմ, հուսով եմ, որ օտարերկրյա մասնագետները, ովքեր ծանոթ են այդ կղզիների կենցաղին, լեզվին եւ այլն, իրենց համար շատ ավելի մեծ հետաքրքրություն Ինձ թվում է օտարերկրյա մասնագետներն էլ, ժողովուրդներն էլ, հայտնի ազգն էլ ու շատ-շատերը մեր մասին ավելի լավ գիտեն, քան մենք ինքներս։ Հայտնի ազգը ասում է, որ իրենք են Զատկի կղզում ալին։ Դե հայտնի ազգից մի հատ հետախույս կար, էդ էլ ասում էր 100 տարին մեկ պետք է հայերին մորթես, ցեղասպանես։
Լորենս Արաբացին։ Այո, Այնպես որ մենք ինքներս մեզ որ ճանաչենք, ինձ թվում է ված չի լինի։ Առնվազն մենք մեզնից չենք զզվի, էլի։ Այ դա է ուզում շեշտել անպայման։ Գիտեք, մենք նման ենք մի ծառի, որը սաղարթը ուղղակի գրավել է ամբողջ աշխարհը, ճյուղերը, տերևները եւ այլն, բայց արմատները չորացած են։ Մենք չենք ճանաչում մեր նախնիներին, մենք չենք ճանաչում մեր արմատները։ Մի չափազանց հետաքրքիր փաստ էլ ասեմ, ուրեմն Կետրին Ռաուտլեջը, երբ Զատկի կղզում էր, թե մի խոսքով պոլինեզիական կղզիներում հարցրել է, տարեք ինձ ձեր գերագույն առաջնորդի մոտ։ Նրան տարել են մի տղամարդու մոտ, եւ նա հարցրել է, թե դուք ճանաչում եք ձեր նախնիներին։ Իհարկե ճանաչում եմ։ Քանի սերունդ։ 150 սերունդ։ Լավ, ասում է, կարող եք թվել։ Այո, ասում է։ Ուրեմն գավազան է բերում, այդ գավազանի վրա մազեր են կապած։ Ինքը ներքևից, ամենաառաջինից, ամեն մի մազի կապը բռնելով անուն է ասում, նախնու։ Եվ Ռաուտլեջը գրում է այդ անունները, մինչև 150 կարծեմ 5, 155 անուն գավազանով հասնում է մինչև վերև և թվարկում է։ Հետո երբ լույս տեսավ Անգլիայում այդ գիրքը, մարդիկ ծիծաղեցին, ասին, այս կնոջը միամիտի տեղ են դրել, խաբել են, ով է 150 հոգու իր նախնու անունը հիշում։ Անցավ տարիներ, տասնյակ տարիներ։ Հետո կարծեմ ֆրանսիացի Լապերոզը, եթե չեմ սխալվում, հայտնվեց այդ կղզում։ Եվ խնդրեց, որ ու ծանոթ չէ Ռաուտլեջի գրքին, ոչ ոք, անգլերեն լույս է տեսել Անգլիայում։ Եվ տարան նորից գերագույն առաջնորդի մոտ մի կին էր, ձեր կին, դե մի 50 տարի հետո է գնացել։ Այդ կնոջը հարցնում է, գիտեք ձեր տոհմածառը, իհարկե ասում է գիտեմ, դե ֆրանսերեն էլի, այսպես թվարկելով գալիս է և ֆրանսերենով գրառում է։ Լույս է տեսնում գիրքը Ֆրանսիայում և նույն տարին Ռաուտլեջի գիրքը անգլերենից թարգմանվում է ֆրանսերեն։ Մարդիկ դնում են իրար կողք և տեսնում են, որ հերթականությունը անգամ խախտված չի։ Ինչպես է ձեզ համար։ Ես օրինակ 3 առավելագույնը 4 սերունդ եմ հիշում իմ պապերի անունը։ Համոզված եմ, որ մեզնից շատ-շատերը 155-56 սերունդ պատկերացնում եք և իրենք ասում են, դա մեր ամենակարևոր գիտելիքն էր, որ մեր պապերը մեզ փոխանցում էին։ Մեկին հարցնում են, ինչպես ես հիշում այդ բոլոր անունները առանց հերթականությունը խախտելու։ Ասում է իմ մորական և հորական պապերը 3 տարեկանից նստեցնում էին և ժամերով կրկնել էին տալիս այդ անունները, մինչև որ մենք անգիր սովորում էինք։ Դե իսկ այս տգետները ուզում են պատմությունից կտրեն, ինչ հայոց պատմություն, Հայաստանի պատմություն։ Կեցեք։ Մարդը վերածվում է ինչ, սպառող մի հատ ինչ-որ բան է, էլի, զանգվածի, էլի։ Որ կեր, Մանկուրտ։ Ինչ պատմություն, ինչ ինքնություն, ինչ պապերի։ Ուզում են, բայց չեն հաջողի գլուխները պատում կտան, իհարկե, հələ մենք տեսեք ուր ենք հասել։ Հələ մեր այստեղից գնացել են, հասել են այնտեղ, Զատկի կղզի, ժողովուրդ, մի հատ պատկերացրեք, էլի։ Մի հատ էլ խնդրում եմ, Տիկին Լելա, ես չխոսամ, լավ, դուք եք հետազոտությունն արել։ Խաղաղ օվկիանոս, մի հատ հենց հիմա բացեք, ով որ լսում է, լավ, հեռախոսով եք լսում, կոմպյուտերով բացեք, հա, գտեք, զուգահեռ կամ լսեք, հետո նայեք։ Հարավային Ամերիկա, Խաղաղ օվկիանոս, 4000 կիլոմետր գնում ես այդ Խաղաղ օվկիանոսով։ Չիլիից դեպի Խաղաղ օվկիանոս, ու տեսեք ուր է ստացվում։ Այնտեղ մի հատ կղզի կա, անունը Զատկի կղզի է։ Այդտեղ հայտնաբերվել է հայերենին 50% նմանություն ունեցող բառեր։
Մարդիկ միայն։ Ոչ միայն։ Հավայան կղզիներ։ Հավայան կղզիներ, տեղանուններ, չգիտեմ, Տիկին Լելյան Դիցանուններ։ դիցանուններ, որոնք նույն նախատիպերն են։ Նախատիպեր չէ, ճիշտ չեմ ասում։ Արարատն, Արագածն, Արայլերն եւ այլն նույն ուությամբ։ Այո, Բա չափշես։ ապշելու բան է։ Full Learning-ը առաջինն ու միակն է Հայաստանի շուկայում, որն առաջարկում է աշխատանք բոլոր ուսանողներին։ Մեր դասընթացների ընթացքում նվեր հզոր համակարգիչ, ChatGPT 1 տարվա բաժանորդագրություն, պարտադիր եւ անվճար պրակտիկա, երաշխավորված աշխատանք, ուսանողներին զեղչ ըստ մոգերի, ճկուն ժամանակացույց, որը թույլ է տալիս ընտրել դասերի հարմար ժամ, օֆլայն կամ օնլայն սովորելու տարբերակ, դասախոսի այց ուսանողի տուն, անվճար շուրջօրյա խորհրդատվություն։ Զանգահարեք կամ այցելեք Գայի 1։ Full Learning ծրագրավորման դասընթացների նշաձողը Հայաստանում։ Շնորհակալ եմ չափազանց հետաքրքիր դիտարկումների, բայց ես էլ լուր այսպես լսում եի։ Մենակ ոգևորվում եմ, երբ որ ոգևորվելու բաներ եք ասում։ Տիկին Լեյլա ջան, տեսեք, վերջում հաղորդման ձևաչափը ենթադրում է մի քանի բլից հարց, որոնք տարողունակ են, բայց ավելի շատ են ձեզ կբացահայտենք, մենք էլ ձեզ կբացահայտենք, եթե դեմ չեք։ Չեմ սիրում բլից հարցեր, բայց Իրենք բանով են, ձևաչափով են բլից, այնպես չի որ միշտ բլիցա ստացվում։ Եվ այսպես, ինչ է ձեզ համար հայրենիքը։ գիտեք, ինձ համար երկու տեսակ հայրենիք գոյություն ունի. Աստվածատուր հայրենիք եւ ձերքբերովի։ Հայը, եթե Հայաստանից գնում է այլ տեղ, այնտեղ ծնված երեխան արդեն ձերքբերովի հայրենիք ունի։ Ինձ համար հայրենիքը այն աստվածատուր տարածքն է, որի էներգետիկ դաշտը համահունչ է իմ էներգետիկ դաշտին։ Շատ սիրուն ասեցիք։ Այդ էներգետիկան ուրիշ տեղ չկա, հա։ Չկնա բան։ Ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, այո։ Սեփական հոգին, սեփական մոխրում խորովել չկա։ Ֆանտաստիկ, այո։ Ֆանտաստիկ, այո։ Ինչպիսի Հայաստան եք տեսնում 10 տարի անց։ Վայ, շատ եք ասում, ես շուտ եմ ուզում տեսնել։ Լավ Հայաստան, մաքրված, իսկական հայերի հայրենիք Հայաստան։ Իսկական հայերը ովքեր են, ովքեր իրենց պապերին գիտեն։ Արդեն ասացի, որոնց էներգետիկ դաշտը համահունչ է հայկական լեռնաշխարհի էներգետիկ դաշտին։ Հասկացա։ Հայաստանի ղեկավարը դուք եք առաջին 3 որոշումները, որ կկայացնեիք։ Առաջին 3 որոշումները։ Պետականացնեի ամբողջ ընդերքը Հայաստանի եւ հավասարաչափ ու արդար կբաշխեի ամբողջ ժողովրդին։ Մեկ։ Երկրորդ, իհարկե կրթությունը, ոնց էլ ցանկանանք խուսափել, դա չի լինի խուսափել, եւ առաջինը մանկապարտեզից կցանկանայի, որ սերմանեն մեր հողուջրի նկատմամբ։ Գիտեք, Արմեն Դավթյանը մի անգամ ասաց, որ շումերից երբ որ գալիս են Արատտա երկիր, զարմացած ասում է, այս ինչու են թույլ տալիս, որ այծերը ուտեն ծաղիկները, սրանք ուրիշ ծաղիկներ են, սրանք ուրիշ խոտեր են, սրանք դրախտի ծաղիկներ, այսինքն այծն անգամ իրավունք չունի, նրանք զարմացած էին, դա սրբափոխծություն էին համարում։ Այն ես կուզեի, որ մանկապարտեզից եւ բնության հետ կապը, շատ տանեին բնության գիրկը, սովորեցնեին ամեն ծաղկի անունը, ամեն ծառի անունը։ Ես ափսոսում եմ, մեկ-մեկ ծառ եմ տեսնում, անունը չգիտեմ, որովհետև չեն սովորեցրել ժամանակին։ Մենք իմացել ենք դրանց բոլորի անգամ բուժիչ հատկությունները։ Մեր լեզվում խոտ բառը ընդհանրապես դեղ է նշանակել, դեղ, խոտ չեն ասել։ Նախնական բառը եղել է դեղ, որովհետև բոլորի բուժիչ հատկություններին ծանոթ են եղել։ Երկրորդը կրթություն եւ երրորդ պարտադիր զինվորական ծառայություն բոլորի համար, անկախ նրանից, չգիտեմ, հարուստի տղա է, թե բոլորի
անխտիր։ Դա որ գիրքը մարդն իր կյանքում պետք է անպայման կարդա։ Ու այդ հարցին ես այդպեսի մեղք չեմ վերցնի ինձ վրա ինչ որ մի բան, չգիտեմ, չեմ կարող ասել։ Լավ, հեշտացնեմ, հայ մարդը։ Երկուսը ասեմ էլի։ Կոստանդզարյան, Շահան Նաթալի, լավ, այդքանը հերիք է, անպայման, նո նժդե։ Նավը լեռան վրայից հետո լավ, ես չեմ ասի, այստեղ թույլ կողմս է, էլի գրքերը որ ասում եք։ Դե։ Ամեն դեպքում լավ խորհուրդ է կամ խորհուրդ է առնվազն, հետևությունները թող հետևորդներն է գրեն, թող իրենք էլ մեկնաբանություններում գրեն, ինչ գրքեր խորհուրդ կտային։ Որն է երջանիկ լինելու ձեր բանաձևը։ Երջանիկ լինելու բանաձևը։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր մարդ ծնվում է ինչ որ մի առաքելությունը մի քիչ վերամբարձ հասկացություն է կար, բայց ինչ որ դեր ունի կատարելու երկրի վրա, եթե նա ծնվել է։ Ես ինձ երջանիկ կհամարեմ, եթե համոզված լինեմ, որ նախ հասկացել եմ, որն է իմ անելիքը, եւ ինչ որ չափով թեկուզ արել եմ այդ անելիքը, եւ որ ունեմ լավ ընտանիք։ Աստծուն տեսնեիք, ինչ կասեիք։ Ինչ հարցեր են, Աստծուն տեսնեի։ Ներողություն կխնդրեի չարածներիս համար եւ կխնդրեի, որ իր հաղթանակը չուշացնի։ Եվ վերջին հարցս ինչից եք ամենից շատ վախենում։ Ինչից չեմ մտածել երբեք, ինչից եմ վախենում։ Գիտեք, ավելի շատ ինձ հետ պատահի ոչինչ, բայց հարազատներիս հետ ինչ որ բան չպատահի։ Թող ինձ պատահի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, շատ հաճելի էր։ Փոխադարձ։ Սա Life Armenia YouTube-յան ալիքներ, մեր հյուրն այսօր լեզվաբան Լեյլա Ստեփանյանն էր։ Շնորհակալ ենք հարցազրույցը դիտելու եւ մեր ալիքին բաժանորդագրվելու համար։